Սևքարի դպրոցականների քառյակը ուսուցչի ուղեկցությամբ Հայաստանի վարչապետի գավաթ խճուղային հեծանվավազքի սիրողական մրցաշարի մարզային փուլից հաղթողի գավաթով վերադառնում է դպրոց, որը 2 տարի անց արդեն նախկին կլինի։ Մոտ կես դար առաջ կառուցված 624 աշակերտի համար նախատեսված տիպային 4 մասնաշենքով դպրոցը և ֆիզիկական վիճակով, և պայմաններով հեռու է արդիական պահանջներից, իսկ տարբեր տարիների մասնակի նորոգումները կուտակված խնդիրները հիմնովին չեն լուծել։ Սկսենք նրանից, որ նիստերի դահլիճ բացակայում է, ավելի ճիշտ կա, բայց ինքը շատ վթարային վիճակում է, գլխավոր մուտքը վթարային վիճակում է, մենք չենք օգտագործում, հիմա օգտվում ենք երկրորդային մուտքից, ունենք նաև բազմաթիվ դասարաններ, որոնք որ շատ էլի վթարային վիճակում են, նաև գազաֆիկացման հետ կապված մենք մաս-մաս ենք գազաֆիկացրել, չունենք նաև ապաստարան, ամենակարևորը։ Այսօր սովորում են մոտավորապես 300 աշակերտներ։ Նոր դպրոցը մոդուլային, հուսով եմ, որ կհամապատասխանի մեր պահանջներին, քիչ ծախսով բավականին արդյունավետ կրթական գործընթաց կարող է կազմակերպվել և ավելի հաճելի պայմաններում երեխաները կսովորեն։ Իսկ նոր դպրոցն արդեն կառուցվում է հնից ոչ շատ հեռու ընդարձակ տարածքում՝ 300 դպրոց և 500 մանկապարտեզ ծրագրով, նախատեսված 432 աշակերտի համար, երկհարկանի, երկու մասնաշենքով և ապաստարանով։ Շենքում առկա է սպորտ դահլիճ, հանդիսությունների սրահ, լինելու է երկու վերելակ, ամֆիթատրոն, ինչպես նաև ճաշարան։ 1-ից 5-րդ դասարանցիները կլինեն առաջի հարկում, իսկ ավելի բարձր դասարանցիները երկրորդ հարկում։ Առաջին և երկրորդ հարկերը մոտ 6000 քառակուսի մետր է։ Տանիքին նախատեսված է արևային ֆոտովոլտային կայան, մոտ 230 պանելներով, ջեռուցումը կատարվելու է գազով։ Նոր տեխնոլոգիաներ ա ներդրված այս դպրոցի կառուցման համար, նախագծային լուծումները այնպիսին են, որ շենքին բարձր էներգաարդյունավետ և սեյսմիկ կայունություն է տալիս։ Դպրոցի կառուցման արժեքը 2 միլիարդ 458 միլիոն դրամ է։ Կբարեկարգվի նաև կրթօջախի շրջակայքը, կկառուցվի խաղահրապարակ։ Շինարարությունը մեկնարկել էր 2025-ի դեկտեմբերի սկզբին, ընդգրկված են հիմնականում տեղացիներ։ Մինչև այժմ կատարվել է աշխատանքների մոտ 34%-ը, ինչը զգալի առաջ է սահմանված ժամկետից։ Շինարարների խոսքով՝ 2028-ի հունվարին Սևքարի երեխաները կունենան իրենց երազանքի դպրոցը։ Վարդուհի Արզումանյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։